YouTube-ում շատերին թվում է, իրենց այգու բաժանորդը միակ է, որ ունեն լավ ու վատ միջավայրի տեղյակ են։ Ամեն ծրագրից, YouTube-ից ու դրսից։ Ով ինչ ձև ա YouTube-ում աշխատում ու դրդված ինչից։ YouTube-ում շատերն էլ ունեցել են իրենց դերը ու խաղացել են իրենց դերերը։ Եվ ամեն բան մոռանալով իրենց համարել են ամենաարդարները, որ դաժե մոռացել են ով ա իրենց դերը տվող ռեժիսորը։ Դե երևի շատերը ամեն օր տեսնում են նույն երազը։ Չեն էլ հասկանում, որ դա ուղղակի երազ է, որ ուզում են իրենց երազում տեսածը իրական դարձնեն, որը շատ բարդ է։ Շատերը չեն հասկանում, որ իրենց մոտիկը փոխել է իր բնավորությունը։ Չեն էլ նկատում, որ դժվար է գտնել նրանց հետ լեզուն։ Ու այդպես դժվար է, որ ճիշտը ասես, նրանց հաջողություն։ Դուք չգիտեք նրանց մտքում ինչեր կա։ Ձեզ ուղարկվող ուրախ նամակները ուղղակի տափակ կատակ ա, որ այդպես եղավ ձեզ գրավող նամակները։ Երևի քիչ օրերից խմեք ձեր ներվերը հանգստացնող դեղերը։ Իրական ընկեր գտնելը բարդ է։ Տենաս YouTube-ում կա մեկը, որ նրա ընկերության ճանապարհը հարթ ա։ Երևի այդպես ընկեր կա, բայց մենակ երազներում, որ շատերը երազում են իրական տեսնել այն ամենը, ինչ տեսել են իրենց երազներում։ Եթե ձեր նամակները լավ դերասան եք, իսկ ձեր թազա ընկերը լավ ռեժիսոր, որ ձեզ ասում ա ինչ անեք էսօր ու ոչ միայն այսօր, որ դուք էլ շարունակում եք ձեր դերը, որը ձեր հասկանալուն առաջացնում ա բարդություն և դժվարություն, որը ձեզ գցում ա հիստերիկայի հորը։ Էս ա շատերի կյանքի ձևը։ Եթե ձեզ դուր չի գալիս, դե մնացեք ձեր երազ տեսնելու տեղը։ Իրական ընկեր գտնելը բարդ ա։ Տենաս YouTube-ում կա մեկը, որ նրա ընկերության ճանապարհը հարթ ա։ Երևի այդպես ընկեր կա, բայց մենակ երազներում, որ շատերը երազում են իրական տեսնել այն ամենը, ինչ տեսել են իրենց երազում։